Ըստ ձեզ հոգեկան առողջության խնդիր Հայաստանում կա։ Իմ մոտ կա հոգեկան։ Ես լավ չեմ կարող պատասխանել։ Անշուշտ կա։ Ամբողջ աշխարհում կա։ Հայաստանն էլ մի մասն է այդ աշխարհի։ Իհարկե կլինի։ Նայած ինչ աստիճանի, ինչքան է դա ֆիքսված եւ ինչքան են դիմում։ Թե չէ իհարկե խնդիրը կա, ասում եմ, ոնց որ բոլոր ամբողջ այս աշխարհում, էն էլ կովիդից հետո, դա ապացուցված է։ Չեմ իմանամ։ Ինչ իմանամ։ Ամեն մարդ իր վրա եկալի ինչը ոնց է։ Դա ղեկավարությունից է կախված։ Ժողովրդի վիճակը ղեկավարությունից է կախված։ Ոչ։ Կարծում եմ մենք շատ մեծ դժվարություններ ապրած ազգ ենք ու փառք Աստծո, ես մի հյուրընկալում եմ Հայաստանում, ցավոք սրտի մեջ ապրել մեծացել եմ այստեղ։ Ես կարծում եմ, որ այդ խնդիրը մենք չունենք, մենք շատ պինդ հոգի ունեցող ազգ ենք եւ այդ հոգեկան աշխարհի խախտումը եթե նույնիսկ կա էլ, այն որ ասում է ավելի ճիշտ արտահայտվեմ, ինչքան էլ մենք ներքուստ ծանր ենք ապրում, դա միևնույն է արտաքնապես չի երևում։ Մենք պինդ ազգ ենք։ Ծանր հարց եք տալիս, հոգեկան։ Չեմ կարող պատասխանել։ Ոչ, կարող է չլինի։ Հոգեկան առողջության խնդիր հնարավոր չի որ չլինի։ Եթե մարդը թեկուզ ֆիզիկապես շատ առողջ լինի, բայց եթե նպատակներ ունի, եթե խնդիրներ ունի, հնարավոր չի որ հոգեկան առողջության հետ խնդիրներ չունենա։ Չեմ կարող ասել։ Շատ կա ու շատ տոկոս է կազմում։ Ինչ իմանամ, ամեն մարդ ինքը իր համար իմանա։